Ադրբեջանում հեղեղումներ են, երկու օր շարունակվող խորդառատ անձրևի պատճառով տասնյակ տներ, մեքենաներ մնացել են ջրի տակ։ Փրկարարները Բաքվից ու Աբշերոնի շրջանից որոշ մարդկանց տարանել են։ Այսօր առավոտյան Ադրբեջանի մայրաքաղաքում երթևեկությունը կատվածահար է եղել, տասնյակ փողոցներ անանցանելի են, անձրևաջուրը լցվել է նաև թունելներ։ Բաքվի որոշ շրջաններում ապրող քաղաքացիներին իշխանությունը հորդորել է տնից դուրս գալ միայն խիստ անհրաժեշտության դեպքում։